Հայեցակարգի բացակայություն դրանից բխող գործողություններ ու անորոշության խորացում։ Գաղտեխնոլոգ Արմեն Բադալյանը նշված եւ մի շարք այլ պատճառներով է բացատրում այն իրողությունը, ըստ որի ունենալով իշխանություն, իշխող նույն այդուհանդերձ չի ձերբազատվում փողոց դուրս գալու մեթոդից։ Վերջին օրինակը դատարանների մուտքերը փակելն էր։ Փողոց դուրս գալը մեթոդոլոգիան իշխանությունն օգտագործում է այն պարզ պատճառով, որ ազդելու այլ մեթոդ չունի։ Հայաստանի պարագայում նորմալ է հայեցակարգ մշակելը, դրանից բխող օրենսդրական նախագծեր մշակելը, այժմ քննարկելը եւ դրանք իրականություն դարձնելը։ Եթե ցանկություն կա, կանես, բայց քանի որ իշխող քաղաքական ուժը չի պատկերացնում, թե ինչպես պետք է անի, բնականաբար դիմում է հեղափոխական փողոցային տեխնոլոգիաների։ Մեծ հաշվով այս ճանապարհը ոչ միտեղ չտանող ճանապարհ է, բացի այդ նկատելի էր, որ դատարանի շրջափակմանը բավականին քիչ թվով մարդիկ էին մասնակցում։ Ու եթե ուսումնասիրենք, կտեսնենք, որ 1 տարի առաջ նման տեխնոլոգիան հարյուրավոր մարդկանց էր փողոց դուրս բերում։ Ասաց նա, շեշտելով, որ այդ առումով անգամ չեն ցանկանում լսել այն տեսակետները, որոնք հայտնում են մարդիկ, ովքեր իրենց հետ չեն քայլել։